Ձերքեն ասում եմ եւ ամբողջ պատասխանատվությունը այս պատկանի ծնկնված ձեր վրա, չնայելի միջև ետելելի ձեր վրա հեղել, բայց այս պայից այսօրվա համար ամեն մի քայլը հաջողությամբ Thank you.
առաջին Չես, շնորհավոր եմ, բախտավոր լինեք, առողջ լինեք, մի բարձի ծերանակ, Սիմոն ծերունի դառնաք, իրար լավ հասկանաք, ցավոտ տանաք. անմար լինի եւ միշտ միշտ ձեր սանիկների ճանապարհը լուսավորի։ Այդ քամորա կնոջ խորդ, այդ Վագնա, ասում եք։ Ճիշտ է, էլի ասում։ Ուղղակի ես մի օմիտ տղա չես գալի։ Այն քամորը կլինի վառազուղը։ Այ քամորը, քամորն է, ճիշտ է, ճիշտ է։ Ձերնոցներ ուժ ձայնով հարսի դուխին ասենք շնորհավոր։ Այո, անուշ բուրի մեր հարսին։ Դե էլ շնորհավոր։ Դե մի հատ ծաղկում եք։ Շնորհավոր։ Ով ամուսնացած չի մոտենա դեզ վաճելու։ Ալո։ Ալո։ Մե փոխանցեք, աղջիկ, փոխանցեք։ Փոխանցեք։ Մեր նոր աղացի քողը շնորհավոր։ Շնորհավոր։ Շնորհավոր անի։ Հիմա ծերիկ որպես ակա բաց։ Կողը բարձացրու, M1-ները, մինչև վերջ։ Գորգա! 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 Yeah.
Շենց էս ասը։ Բարեկամներով, հարազատներով, հարևաններով, քավորով, բոլորիս միաձայն ասում ենք, զույց հայկներ, բախտավոր լինեք, առողջ լինեք, կազմեք իսկական հայկական ընտանիք, աղջկա ունեն այդ պոտենցիալը երկուսին են, երկուս են, մեկը իմ մորկուրիս Թորնիկնա, ես մեկն էլ արդեն իմ երախանա, մեր գյուղացինա, որ գիտեմ ոտից գլուխ, մի ընտանիքի երախայա, որ իդեալական։
Քրիստոս ամեն, հայր մեր, որ եր կինս է Սուրբիղիցի անուն քո, եկես է արկայություն քորեցին գամ քորբես էր կինս երկրի, սաց մրենա բազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր որբես է մեկ թող մերոս պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ պրգյաս մեզի չարե, զիքոյ արկայություն և զորություն և պարքավիդյան սամեն, և եվս խաղությանս տեր աչեսուկ ընգալգեցոյ ողորմյան, որդնություն և պարդ հոր և որդվողոքվին սրպով, այժմ եվ միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, որդնյա Քրիստոս աստված մեր, հոգյոր որդնության մատանիքը զայս արսանյած, զիվոր զգեցին սա մի իշխեսը մեր ձենալիսոս աչարաղան դիված կամ գախարդած, այլ ամրացյալ զուրության սուրբ խաչիքո, պրկեսին ամենային որոգայցից սատանայի, և կեզ վայել է պարկ իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Տեսեք, որդիներ, սուրբ եկեղեցի եք եկել, Աստծո հրամանով, և մեր սրբազան հայրապետների աստատած կանոնների համաձայն պսակվելու սուրբ ամուսնությամբ։ Մենք բոլորը սաղոթում ենք, որ Աստված ձեզ միաբան սիրով պահի, խոր ծերության Աստծնի և իր երկնային անթարան պսակին արժանացնի։ Երկուսն էլ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություններ, գործերի ձախորդություններ, աղքատություն, հիվայլ դժբախտություններ։ Մեր սրտագին աղոթքն է, որ Աստված ձեզ ամեն տեսակի փորձություններից հեռու պահի, բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսդ բոլոր պարագաներում մանավանդ նեղությունների և դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական Տեր և պաշտպան և հավատարի մնաք իրար մինչև մահ։ Փեսա, մինչև մահ, Տերս հարցին։ Երկրորդ անգամ հարցնում, Փեսա, մինչև մահ, Տերս հարցին։ Եվ երրորդ անգամ հարցնում, Փեսա, մինչև մահ, Տերս հարցին։ Իսկ դու հարց, մինչև մահ, հնազանդ ես Փեսային։ Հնազանդ։ Երկրորդ անգամ հարցնում, հարց, մինչև մահ, հնազանդ ես Փեսային։ Հնազանդ։ Եվ երրորդ անգամ հարցնում, հարց, մինչև մահ, հնազանդ ես Փեսային։ Աստված, որ իր աներովիտ ներկայությամբ այս սուրբ տաճարն է լեսնում, նաև մեր պապաների շտակները, սուրբ խաչը, սուրբ եկեղեցին, դաս քահանայից և Երան ժողովրդոց, ձեր խոստմանը լինեն վկա, որ դու Տեր ես և դու հնազանդ։ Այո։ Վերցրեք այս հարցի մատանին, հասկացրեք ծախ ծրկի մատն է մատը։ Դուք էլ փոխադարձը, որ Փեսայի մատն հասկացրեք ծախ ծրկի մատն է մատը։ Աստված ձեզ հետ լինի, և երբեք չսասանվեք, օգնի Աստված ձեզ այս պայծը սկսած մինչև վաղճանը ձեր կյանքի, երբ Աստված Եվայի ձեռքը Ադամյան ձեռքը տվեց, Ադամն ասաց, ասա մարմնից ու ոսկորներից է եսակին պիտի կոչվի, որովհետև իր ամուսնուց առնվեց, այս պատճառով մարդը պիտի թողնի իր հորն ու մորը և իր կնոջը միանա, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Հետևաբար, ինչ որ Աստված միացրեց, մարդիկ թող չբաժանեն։ Քավոր, քավորգին, ազավ հարսանք, համեցեք առաջ։ Տեր ողորմյա,
զիվորմած եւ մարդասրես Աստված գոլով, եւ քեզ վայելե փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Ալելույա, ալելույա, Տեր, ի զորության քում ուրախ եղեցին թագավոր, ի փրկության քում ծնծասե հույժ։ Պողոս առաքյալի կողմից Եպեսասներին գրված նամակից է ընթերցվածս, որի փրկիչն է ինքը։ Հետևաբար, ինչպես եկեղեցին Քրիստոսն է հնազանդվում, այնպես էլ կանայք իրենց ամուսիններին կհնազանդվեն։ Հայրեր, սիրեցեք ձեր կանանց այնպես, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցին և իր կյանքը տվեց նրա համար, որպեսզի մկրտության ներողն ամարտի և իր ոստով սրբի այնպես, որ եկեղեցին իրեն ներկայանա ազնվական մարդով մինը, որովհետև իր կինը սիրող է ինքը իրեն է սիրում, և չկա մեկը, որ ինքը իրեն ատի։ Ամեն մարդ էլ սնուցանում և խնամում է իր մարմինը, ինչպես Քրիստոս սնուցանում և խնամում է եկեղեցին իր մարմինը, որի անդամներն ենք բոլորս։ Մարմին պիտի լինեն։ Մեծ խորհուրդ ունի իր մեջ այս խոսքը, որ ես Քրիստոսի և եկեղեցու համարասված եմ կարծում, բայց նույնը վերաբերում է նաև ձեզանից յուրաքանչյուրին, որովհետև յուրաքանչյուր այր պետք է իր կնոջը սիրի իր անձի պես, և ամենքին պետք է հարգի իր ամուսնուն։ Ալելույա, ալելույա, կացե դշկոնդաչ մեկում է, յան դերսը զոսկյոր զարդայալ է բաճուջյալ, ալելույա որդի, խաղություն ամենեցում։ Երկյուածությամ լվարուկ, սրպո ավետանիս Հիսուսի Քրիստոսի, որս Մատյոսի։ Հնազանդության միացած իրար սիրեն պարկեշ կենցաղով, ամբից հոգով, առանց ամոթի և առանց կրկության, ամեն տեսակ բարի գործերի պատրաստ լինելով, որպեսի ձերս մնան թշնամու որոգայտներից և հրեշտակների և կո ամենատ տաչիտ պահպանությամբ մնան առողջ թե հոգով և թե մարմնով։ Այո, Տեր մեր Աստվածը, պաշտպան և ապավեն եղիր քո ծառաների և ապավեն եղիր նրանց, իրենց ամբողջ կյանքի ընթացքում, չարանենք խորհուրդներից փրկիր իրենց, և գիշեր ցերեկ քո ողորմության պատսպարիր, նրանց քո եկեղեցու մեջ տնկիր Պետրալի ձիթենու պես, որպեսզի արդարությամբ, սրբությամբ և աստվածապաշտությամբ ապրեն, ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունն է, արժանի լինեն իրենց թոռներին տեսնելու, և լինեն քո ժողովրդը Սուրբ Անիտ Փառաբանիչը, անդադար օրհնելով ամենասուրբ երկրությունդ, Հայր, Որդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Կարծեք ինձ։
Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, ող Տեր մեր Աստված, որ միշտ մեզ հետ ես եւ մնաց չես լքում նրանց, որոնք ճշմարտության քո Սուրբ անվանն են խոստովանում։ Աղաչում ենք, պահատում ենք եւ խնդրում ենք քեզ մարդասեր Տեր, քո ամանով օրհնեցինք այս ուքի ամուսնական կապը, այս Սուրբ տաճարում, այս Սուրբ սեղանի առջև, եւ հիմա բարար Տեր, քո ամանով իրենց գլխից հանում ենք պսակի նարոտները եւ իրենց օրհնում ենք Սուրբ խաչի նշանով։ Բարի աշկդ միշտ իրենց վրա թողինի, ով Տեր, քո խաղաղության հրեշտակին ուղարկիր, որպեսզի իրենց պահի Սուրբ եւ անարատ, միաշունչ եւ միախորուրդ, նաեւ զաղակներ շնորհենս Տեր, ինչպես որ դու ես ցանկանում, քո առատ բարարությամբ քաղցրացրուն այս կյանքի վայելքը, որպեսզի անբիծ եւ անարատ բարքո ապրեն այս աշխարհի մեջ, մինչև խոր ծերության ասնեն եւ արժանի լինեն երկնքի արքայությանը եւ անթարան պսակին։ Ով Տեր մեր Աստված, դու որ ամեն ինչ իմաստությամբ կատարեցիր, որոշ նպատակով հաստատեցիր եզերքը եւ նույն նպատակով պատվեցիր Գալիլեայի Կանա քաղաքում տեղի ունեցող հարսանիքը, այս պահին դու ինքդ քո օրհնության բորդնիր նաեւ այս բաժակը եւ մենք պարգևների համար օրհնություն, գողություն եւ փառաբանություն պիտի մատուցենք հոր, որդուն եւ Սուրբ Օգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սուրբ խաչես, աչես դուք ես Տեր, Սիսոա փրկես ես մեզի մեղած, եւ կեցուս Տեր շնորհիվ ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր, կեցո եւ ողորմյա։ Քրիստոս մեր Աստված, որ քեզ հավատացողների պահապանն ես եւ հույսը, Սուրբ եւ պատվական խաչի թողանուն տակ, պահիր, պահպանիր եւ օրհնիր նորապսակ այս ամոլին, խաչի խորը նրանց կողակցին եւ այս տեղ ներկայացնող հարազատներին, գրկիր, երևելի եւ աներևույթ թշնամիներից, արժանի արա գողության փառավորու քեզ հոր եւ Սուրբ Օգու հետ միասին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո Եղիցին կամ որպես երկինս երկրի, սաց մնանա պազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մեկ թողու մերոս պարտապանած, եւ մի տանիր մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարը, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Օրհնյալ Երուսի շնորհ Սուրբ Օգուին, երթայիքի խաղաղություն եւ Տեր Իսուս Քրիստոս Եղիցին ձեզ եւ ընդամենեսյան, ամեն։ Օմերանդեք դուք ազատեք ծնողներ, հարգելի ներկաներ, աչքներ լույս տվի, որտեւ այսօր ձեր ներկայությամբ այս ուքի ամուսնական կապը օրհնվեց այս Սուրբ Եկեղեցում Սյունի Վանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ տաճարում։ Ինչպես մենք արդեն Սուրբ Գրքից տեղյակ ենք, առաջին պսակադրությունը կատարվել է դրախտում Աստծո կողմից, եւ ըստ Աստծո խոսքի հետեւյալ կերպ է կատարվել, ասում է, երբ որ Ադամը մենակ էր, մինչ Եվայի ստեղծումը արարումը, ասում է, մի օգնական չգտնվեց, որպեսի նրան որպես օգնական տրվի, եւ տեսնելով, որ Ադամը տխուր է, նրա վրա աչքերին քուն իջեցրեց, ապա նա ոսկրից ստեղծեց Եվային, եւ նա դարձավ նրա կողակիցը, եւ անգամ շատ անգամներ հարց էր ցակում, ինչու ոտքից կամ ստեղծվեց Եվան։ Ասում են, ոտքից չստեղծվեց, որպեսի կնոջ իրավունքները չոտնարվեն, գլխից չստեղծվեց, որպեսի տղամարդուն չիշխի, այլ կողից, որպեսի լինի կողակից։ Եվ այդ ամուսնությունը անշուշտ կատարվեց սիրո հիման վրա, եւ Աստված օրհնեց այդ ամուսնությունը եւ ասեց, աճեցեք եւ բազմացեք եւ լցրեք իրեք վրա։ Այդ ամուսնությունը մեր հոգեորականների միջոցով փոխանցվում է նորապսակներին, այդ խոսման համաձայն Հեսան ասաց, որ
պիտի տեր և պաշտպան լինի հարսնացուին իր գոհակցին մինչև մահ, և հարսնացուն էլ փոխադարձաբար փոստացավ, որ մինչև մահ պիտի հնազանդ և օգնական լինի։ Եվ որպես նշան իրենց փոստման և վկայություն, որպես կնիկ, իրենք մատանիները փոխանակեցին։ Եվ այնուհետև մեկ գավաթից ըմպեցին գինին, որը կյանքի խորհուրդ ունի, և այդ գավաթը վերաբերվում էր երկուսին միայն, որովհետև իրենք համաձայնեցին, որ այս կյանքում ամեն բան միասին կրեն։ Եվ դա Աստված, որ դա այդպես լինի, իհարկե ձեր բոլորի ներկայությամբ և խաչքավորի վկայությամբ, որտեղ խաչքավորն էլ վկան որպես հանդիսացավ այս ամուսնական կապի, մաղթենք, որպեսի խաչքավորը իր բարի խորհուրդներով իր սանիկների գլխից անպակաս լինի, և այն խոստումը, որ տվեցին այս զույգերը այսուր տաճարում, մինչև մա հավատարիմ լինեն։ Եվ այն աղոթքի բոլոր խոսքերը, ինչ որ ընթերցվեց այստեղ, այն բարեմաղթանքները, ինչ որ ասվեց, թե բարձրաձայն, թե մտովի, թող այս զույգի համար դա իրականություն դառնա։ Եվ դա Աստված այս տաճարգան իրենց նորացնի մկրտության, ծննդյան և մկրտության առիթներով։ Ես մի բան էլ կասեմ, որ շատ ընդունված է մեր իրականության մեջ, մեծերը, որ օրհնում են իրենց զավակներին կամ թոռներին, ասում են «դառնաք Սիմեոն ծերունի»։ Սիմեոն ծերունին մի աստվածավախ և աստվածապաշտ անձնավորություն էր, որ այս կյանքում ապրեց 344 տարի, որովհետև Աստուծ խոստում էր ստացել, մինչև չտեսներ Քրիստոսին, նա մահճեր տեսնելու։ Եվ դա է պատճառը, որ մենք միշտ ասում ենք «դառնաք Սիմեոն ծերուններ», այսինքն նախ լինեն աստվածապաշտ, ապա լինեն երկարակյաց։ Այդ նույն օրհնությունը, այդ նույն բարեմաղթանքը նաև հղում ենք ձեզ, որ լինեք աստվածապաշտ և աստվածավախ, և երկար տարիներ ապրեք, և երջանիկ կյանք ապրեք, սիրո վրա, հիման վրա, որովհետև նոր ընտանիք ստեղծելը դա նաև հանդուրժողականության գաղափար է կրում իր մեջ, այսինքն պետք չի ամեն ինչից շուտ բորբոքվել, որովհետև ընտանիքը կազմած է սիրո վրա, և մեկը մյուսին պիտի սիրեք և ներեք, և դրանով է, որ Աստված տեսնելով օրհնում է։ Եվ ցանկանում ենք, որ Աստծո օրհնությունը մշտապես լինի ձեր նորաստեղծ օջախում, ձեզ վրա, ձեզանից յուրաքանչյուրի վրա, և ձեզանից յուրաքանչյուրը ամբողջականությամբ պատասխանություն կրեք, ամեն մեկը ձեր մասով պատասխանություն կրեք, և հիշեք միշտ, որ Աստծո տաճարի մեջ խոստում եք տվել միմյանց հավատարիմ մնալու։ Եվ թող Աստվածային սիրով, սիրով և միաբանությամբ անցկացնեք ձեզ տրված այն կյանքը, ինչ որ Աստված պարգևել է այս կյանքը։ Եվ յոթ որդով սեղան նստեք, և միշտ եք երջանիկ և ուրախ։ Եվ մի բարձի ծիրանակ։ Եվ տարոսը մաղթենք ազավներին, ովքեր դեռևս այս օրհնության չեն արժանացել, թող բոլորը այս օրհնության արժանան։
Thank you.
սիրելի փեսացու, հարազատներ, հյուրեր, Հայաստանի Հանրապետության Սիսիանի քաղաքացիական կացության ակտիվի գրանցման բաժինը այսօր գրանցում է Համբարձումյանի և Գասպարյանի ամուսնությունը։ Թանկագին նորապսակներ, այսօր դուք պատասխանատու որոշում եք ընդունել ոտ կդնել նոր կյանքի շեմին։ Հաշվի առնելով ձեր փոխադարձ համաձայնությունը, Հայաստան Հանրապետության առջև ունեցած ձեր իրավունքներն ու պարտականությունները, նաև ամուսնաընտանեկան օրենսգրքի 9-րդ, 10-րդ և 11-րդ հոդվածների պահանջները, դուք այսօր պատասխանատու որոշում եք ընդունել ողջ կյանքում համատեղ քայլելու։ Սիրելի հարսնացու, սիրելի փեսացու, այդ ամենի հիմքով այսօր Սիսիանի քաղաքացիական ակտերի գրանցման բաժինը գրանցում է ձեր ամուսնությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վահագն Ժորա Համբարձումյան ծնվել է 1978 թվականի հոկտեմբերի 9-ին Հայաստան Հանրապետությունում, ազգությամբ հայ։ Հայաստան Հանրապետության քաղաքացի Զարա Նորիկ Գասպարյան ծնվել է 80 թվականի օգոստոսի 25-ին Հայաստան Հանրապետությունում, ազգությամբ հայ։ Ամուսնությունը կնքվում է 2009 թվականի օգոստոսի 23-ին 100-րդ գրանցման և ամուսինները կրելու են Համբարձումյան, Գասպարյան ազգանունները։ Ձեր ամուսնության վկայականը ճիշտ է լրացրած։ Ուստի ես պետության ներկայացուցիչս ձեզ հայտարարում եմ ամուսիններ, շնորհավորում եմ ձեզ, նաև ձեզ խնդրում ձեր անձնական ստորագրություններով վավերացնել ամուսնության փաստը։ Խնդրում եմ մոտենալ։ Առաջինը Զարան, Գասպարյան և Գասպարյան ազգանունների դիմաց, ստորագրում եմ Զարան ջան։ Իսկ հիմա Համբարձումյան և Համբարձումյան, իսկ այժմ խնդրում եմ կողմերից մեկական հոգի մոտենա և ամուսնության փաստը վավերացնի։ Էստեր գրի անուն ազգանունից, ստորագրի անուն ազգանունից, ստորագրի։ Եվ էստեղ, էստեղ անվան ազգանում և Տիկին Համբարձումյաններ, այս պահից սկսած Հայաստան պետությունը ճանաչում է ձեր նոր ստեղծված ընտանիքը։ Եվ հուսամ դուք ավանդապահ կլինեք, հուսամ պետության հիմքը կամրապնդեք ձեր ամուր ու գեղեցիկ ընտանիքով, հուսամ նաև 7 տղայով մի աղջկանով սեղան կնստեք, և հուսամ նաև քաղաքացիական ակտերի գրանցման բաժին կգաք միայն ձեր որդիների ծնունդը գրանցելու լավ առաքելությամբ։ Շնորհավորում եմ ձեզ, հայտարարում ամուսիններ և խնդրում ներկաներին մոտենալ և շնորհավորել մեր նոր ստեղծված ընտանիքի առաջին պահը։
Նստեք։
հարգելի հրավիրյալներ, հարգելի հարազատներ, այս բաժակով բերենք մենք բաժակ բարձրացնենք, լսնենք ու խմենք, ասենք բոլորիս աչքը լուսնի, թող որ այսպիսի գեղեցիկ արարողություններ միշտ կատարվի, այս բոլորիս աչքը լուսնի, բոլորս բարով ենք եկել, բարով ենք տեսել, հաջողություն ունի, որ կարթին կարողանանք գեղեցիկ քեֆ անել, աչքներս լուսնի։ Yeah.
արդեն կամաց-կամաց բոլորս է տեղավորվում եւ հունի մեծ հեքում ամեն ինչ է։ Բայց մենք այսօր շատ տրապարտիկ հայերի շատ օգնի ասենք ուղղակի ուզում եմ ասել իմ հերթական ասելիքը։ Գիտեք, մարդ որ աշխարհ է գալիս, հենց այդպես չէ։ Ուրեմն ավելի են նախնինները գենետիկ ներվրա կարողանա փոխանցել ադոր ծերունդերին։ Ես ուզում եմ ես բաժակով նշել ծնողների գնացա, ավելի քիչ մեծ ծնողների գնացա, մեր Վահագի և Զարայի տատերի և պապերի գնացա, դող լավ լինի, ովքեր չկա, որ մենք են քանշնորքով մարդ ունենք, Վահագն ու Զարան են քանշնորքով լինենք, որ միշտ դրանց նախնիներին կողմից առուսպի տեսակ ապրածակով կան, որ ես գեղեցիկ մարդիկ սերվել են այդ գենից, դող այդ ծնողների գնացա, ովքեր որ այստեղ են, ովքեր կան բոլորին են հաջողություն, առողջություն, արա տատի լավ ունես, առողջ լինեք, եւ բոլորն են, բոլոր պատերն ու պապերը դող լավ զգանին։ Եվ միաժամանակ անպայմանորեն ուզում եմ ես նույն գերացին ես միացնեմ մեր Զարայի եւ Վահագնի ծնողներին։ Լավ է, ուրանջան լավ ունես, Աշոտի շատ շատ լավ գերացին։ Հայկի մայրիկի, Գյորադա, Նանահիդյան, ձեզներս հաջողություն, ես հաստատ համոզված եմ եմ բոլորս համոզված եմ ում եմ երեսիկ երեխաները անպայմանոր են, ուրես միշտ ուրախացնելու եմ միշտ եմ հպարտանալու եմ այդ երեսիմ ընտանիքի ձերողման համար։ Լավը կարողությունները պաշտները բուսնի հարող ու հաջողության մեջ ձեզ ուրախրակ միշտ ես ձեր երեխաներով ձեր ուրախներով հաջողություն ձեզ։ Սիրելի Զարա եւ Վահագ, ես միացած եմ նշված գենասների, որ շատ թարցեր, շատ տեղին է, ու անպայման միանալու նաեւ չեմ էլ կասկածում, որ հաջորդ գենասները շատ թարցեր կլինեն, շատ եղեցի ու տեղին։ Մենք անպայման դեր միանալու ենք ու պարտավոր ենք, որ շատ շատ ուրախանանք, շատ ուրախանանք, որովհետև այսօրվա միջոցառումը իրոք ոչ միայն մեզ բոլորիս, այս բոլորիս հասանքավորներին, այլև ովքեր որտեղ հայ ազգի մեջ, ովքեր որ լսեն, որ որտեղ ինչ որ հասկանիք կա, բոլորն են իսկ ընդեղ ուրախանա։ Ես շատ շատ ուրախ եմ, որ այդ երևույթը կա հիմա, ապանիքի է, հասանիք են հասկացնում, բայց շատ ավելի ուրախ եմ, շատ ավելի ուրախ եմ, որ մեզ բարդ է միջակվել, իմ իմացած եմ գեղեցիկ Աստվածի ամենա բարձր մակարդակով, որ նման ընտանիքի հետ մենք պետք է խնամիություն անենք, խնամի ասածը մի տեսակ չգիտեմ ինչպես անձում, իրականում խնամի է, բայց մենք պարտավոր ենք լինել բարեկամներ բարիս ամենալայն իմաստով, եւ չեմ էլ կասկածում, որ այդպիսի կլինի։ Իմ գերատին ցանկությունը նա է, որ Ռուսան Վահագ, դու հենց հիմա հասկանում եք, հասկացել եք, և ամենից կարևորը, որ շարունակեք հասկանալ, նստեք, շարունակեք հասկանալ, ու այս հավաքածները գործել ընտանիք կազմելու համար իրազուրախություն է հայտնում, ոչ մի անգամ հուսահատ չլինել, և եկեղեցում ասվեց, և զարգում ասվեց, և ձեր մոտիկները ու հիմա այդ կասի սեղանի հեկավարը և ովքերոր կան կահայտվեն, մենք ձեզ երկարգություն ենք ծանկանում, ձեր նորաստեղ ընտանիքը հույս կա, ես համոզված եմ ավելի ճիշտ, և զգում եմ բոլորի հայացքներից, հարցու գործադորներից, շատ շատ եմ են ուրախանում, որ դուք կարողացել եք իրար գտնել, և ձեր կազմած ընտանիքը շատ ամուր հիմք կունենա, և ինչ որտեղ քիչ ամրություն ունեցող շատ բաներ, որից կվերականգնի ձեր միջոցով, ձեզ երկարություն եմ ծանկանում, բոլորի ուրախ տրամադրություն եմ ծանկանում, ովքեր որ չեն արտահայտի նրանց կողմից, ես շնորհակալություն եմ ասում և իմ ուրախությունն եմ հայտնում, բոլորին երկարություն եմ ծանկանում, ու մեկ էլ ծանկանում եմ, որ
Բոլոր ընտանիքներում ձեր բոլորի եւ ձեր բոլորի ինքնաս իշխան ընտանիքներ կան։ Ինչ տրվում է բնության կողմից ուրախ երևույթներ աստված ուրախ երևույթներ։ Թող բոլորի ոճակներում ընտանիքներում կատարվի եւ շատ-շատ բոլորին առողջություն եւ երջանկություն եմ ցանկանում։ Բակ, Զարա, ձեր միջոցով մեզ բոլորիս միշտ եմ ուրախացնում։ Շնորհակալություն սիրելի սեղանակիցներ, պարոն Համբարձումյան ծույլը որտեղ է դիտ
Հայաստանն եւ Չինը։ Կատարվեց իմ հայ-հայաց երաժանքը, իմ զարան հասնացա, իմ դստիկեն սիրասուն բալիկ այսօր հասնացել է, եվ ես անսահման երջանիկ եմ դրա համար։ Եվ ուզում եմ իմ արիական օրհնությունը տամ իմ բալիկներին, զարայից և բահագից, իրենց այդ երեցիկ միության համար։ Շնորհավորում եմ սիրելիներս, բախտավոր եղեք, թող Աստված օգնի ձեր այս երեցիկ միությունը, ինչպես որ բոլորն են ասում, դուք իրար գտել եք, կարելի է, այդպես են ասում բոլորը, որ դուք ստեղծված եք իրար համար, դա Աստված որ միշտ այդպես լինի, որ միշտ համոզվենք, որ դուք իսկապես ձեզ ծնվել եք իրար համար, ես ձեզ երջանկություն եմ մաղթում, թող ձեր բոլոր օրերը, բոլոր բացվող, ամեն բացվող օր, թող բերկրանքով արգելություն լինի, թող մի շնորհակալություն թևածի ձեր նոր ստեղծված օջախում, եւ երկար տարիներ իրար հետ ուրախ երջանի բազմաթիվ բալիկներով եւ սիրով, նվիրումով ապրեք երկար տարիներ։ Երջանիկ երեք, սիրելիներս, ձեր կենացը, ես բոլոր մեր հյուրերին, սիրելի բարեկամներ, ինձ հարազատ մտերիմ մեր բոլորիս, հարգելի, սիրված, հանկագին մարդիկ, շնորհակալություն, որ դուք այսօր մեզ հետ եք և իսկում եք մեր ուրախությունը, ասում են ուրախությունը դիսի, թող կրկնաբարդվի, թող բազմաբարդվի։ Շնորհակալություն բոլորին, որ Զարայի ու Վահագի ծնողների ուրախությունը այսօր իսկում եք իմ Աշոտի, Անահիտի և Ժորայի ուրախությունը, եվ ես ցանկանում եմ, որ ձեր բոլոր օջախներում միայն ուրախություն թևացի, ես մենք էլ միշտ ձեր օջախներում ձեր ուրախությունը դիսեմ, այսինքն բազմապատկեր, շնորհակալություն բոլորիցը, եւ խնում եմ իմ բալիկների կենացը, դուք մեր կենացը։
Բոլոր այստեղ խնամի են կազմված, ամեն մի կողմը
իրար հետ հարազատներ են, այսինքն եւ Զարայի հարազատների, եւ Վահագի հարազատների, եւ Աշոտ Երուսանի հարազատների, եւ Ժորայի, եւ Մենանահիտի հարազատների գենացները։ Հետո սա մի քիչ կարանձնացնենք, մի քիչ մանրացնենք, բայց քանի որ ասենք միասնիասն են, միտեղ են, համատեղ կատարում են ես գեղեցիկ արարողությունը, թող բոլորի գենացը լինի, բոլորի մարդկանց գենացը, ովքեր ուրախ են այս բանի համար, անկախ նրանից, թե գտնվում են այս հանդեսին սրան կամ ներկա են, կարող է շատ-շատերը կամ ով չեն կարողացել գտնվում են հեռու, նրանց շատ ավելի հաջողություն։ Մի խոսքով մեր այս նոր բարեկամության երկու կողմի բոլոր հարազատության գնաց, բոլորին էլ հաջողություն, բոլորին էլ առողջություն, լավն են մեր գեղեցիկ ժողերը, նրանց միշտ էլ ուրախացնեն, միշտ էլ հիշելով հիշեն, որ այդ գեղեցիկ պակտի նարարողությանը իրանք ներկայել են։ Հարգելներս բոլորի գնացը, բոլորիս գնաց տես ռամեշնակում, եւ Զարայի բարեկամների եւ մեր Վահագի բարեկամների բոլորի գնաց։
ընկերնե, աշխատ ընկերնե, չգիտեն, ծանոթ եւ անծանոթ, այսօր բավականին աշխատեր, հասամիած հանդեսը մենք անց ենք ասնում, սա ունի մեծ նպատակ եմ իմաստ. Հասանիկը ոչ միայն ուրախության խնդրում է, այլ նոր ընտանիքի կազմավորման, ձևավորման մեծ առավոտություն է. Այսօր մեր հարգելի Վահագը ամուսնանում է իմ Մորքուրի Թորնի Զարայի հետ. Նրանք ստացել են արդեն կյանքի բանալին և նստած են պատասխանատու սեղանի շուրջ, որ այդ բոլորը սպկաներ։ Եվ ինչ եմ ցանկանում, բոլորի ցանկությունը ասել, առաջին առողջություն, հարգելի զույգ, ձեզ կյանքը միշտ կանաչ լինի, բարի մաղթանքներ, բոլոր այն ինչ ասում է։ Այսօր մեկ եկեղեցում մեր հարգելի այն խոսողը հրաշալի խոսքեր ասեց և պատվիրեց, որ կյանքում կլինի ամեն երևույթներ նրա կանչյուր մարդու համար, նեղություն, դժվարություն, դժբախտություն, ուրախություն, ամեն ինչ ամենին մարդու կողմ պետք է ասնի, ծամբուշ մի կյանք է, հարկավոր է դրան հաղթահարել բոլոր դժվարությունները և կարողանալ դիմադրյալ դառնալ իսկական հայկական ընտանիք։ Ես ասեմ ձեզ մի բան, որ Զարան իմ բալիկն է, որ իր հայրը Աշոտը Մոսկվայում է, նա հեռախոս ասանում մի քանի օր առաջին ձեր խոսեց, ասեց Աշոտը, ասեց Բիբոլի, ես խնդրում եմ իմ կեղը դու ես կանգնած, անցկացնես առողջությունս լավ չի, համարենք ներկա իրեն, որ Աշոտը պետք է այստեղ լիներ, բայց իր ընդհանրապես ընդամենը ֆիզիկապես է բացակայել, բայց հոգին այստեղ է, ամեն ինչ արել է, բայց մարդիկ այստեղ նստած է և իր մայրն է և իր հայրն է փոխանակում է, հրաշալի, գրագետ խոսեց ինքը, ես կողցունում եմ, չէի սպասել, որևէտեն ինքը Զարայի ծնողները այն ազնավորություններն են, որ հարթուկված, կյանք մտած, ճանաչում են բոլորի, դեմ կտարտում են իրականություն դարտում։ Որ կասեմ, մարդ ինչով ասել երկու պակասություն տես ծնվել, ուժ ես ծնվել, այսօր է, անցկացելի, այսօր արդեն տեսեք մեծ տարին ինչ է կատարում մարդուն, այսօր արդեն կյանքի բանալի վերսած հարսանիքն է իրեն, ցանկանան ձեր զույգին, առողջություն, քիստ առողջություն, հաջողություն, ես մի բան կարող եմ ասել, որ Վահագնին և Զարայի 7-րդ ազնավորությունը չի միջամտել, այն ազնավորություններն են, որ օրինակ են Զարայում շատ երիտասարդների համար, ես ողջունում եմ և շնորհավորում, երկար կյանք ես, բարի ճանապարհ, կանաչ ծաղիկներ տուսնել ձեր ճանապարհին, խաղաղության պայմաններում, Տոլինի աշխարհն էլ խաղաղություն, դուք եք ծաղկ եք ծլել, երջանիկ լինեք կազմեք հայկական մի համերաշխ ընտանիք։
բաժակով ուզում եմ խմել մեր Զարայի եւ Վահագնի քույրերի եղբայրների կենաց։ Դրա հետ մեկտեղ ուզում եմ խմել իրենց ծնողների Աշոտի եւ Ուզանի քույրի եղբայրների, ինչպես նաեւ Ժորայի եւ Անահիտի քույրի եղբայրների կենաց։ Մի խոսքով ապագա երեխեքի քերիների, որբունների, հոպարների, ուրախույների, ինչպես նաև այսօր իրենց քերիների, հոպարների, ուրախույների, ուրախույների կենացնում ուզում եմ իրենց ընտանիքներով, որովհետև բոլորը դեպքերում այս մեր նորաստեղծ ընտանիքը քաջելու է նրանց հետ միասին նրանց հողանու ներքով, թող բոլորը լավ լինեն, առողջ լինեն, թող որ Աստված նրանց առողջություն ու հաջողություն պարգևի, որ կարողանան այս գեղեցիկ ընտանիքին միշտ էլ հողանի դնել։ Thank you.
ընկերներին բարեկամներ։ Այսօր բոլորիս բախտ է վիճակվել, որ մեր հայկական օջախներում ամենամեծ քաղցը ցուցակատարությունը տա հարցնած հանդեսն է։ Ասիկա ամենը գլխավորը օջախ ստեղծելն է։ Յուրաքանչյուր հայ օջախում ցանկանում եք, որ նման օջախներ ստեղծվեն։ Որոտանի համակի անունից, Վաղատնի համակի անունից, իր Շահյանի թուլադրդապ Շահյանն է ասել, որ իմ կողմից էլ ասեք, որ այսօր ամենամեծ ուրախությունը գտնվում է ճիշտ Ժորայի օջախում, բայց ինչու Ժորայի, ոչ թե Վաղատնի, Որոտանի եւ ինչու՞ չէ հայ ազգի համար ցանկացած հայ, որ ինքը իմանում է, որ մի օջախ ավերացավ։ Ժորա ջան, շնորհավորում եմ։ Մեր ընտանիքի կողմից, մեր երկու համակների կողմից շնորհավորում եմ նորապսակներին, բայց ես ամենահիմնականը մի բան եմ ասում, կարճ եմ խոսում։ Ժորա ջան, հարկ ու պատիվ այդ ծնողների, որ Վահագի նման երեխային դասիրան։
Thank you.
Thank you.
հանգիստ հետո կմոտենանիս կասեմ։ Պարզապես ուզում եմ ոգեր այս հարսանիքի համար մեր գեղեցիկ ես արարության համար նվերներ ունեն հանձնելու։ Այդ նվերները կարող են հանձնել, բայց միայն ոչ մի անգամից, ովքեր ցանկանա նվեր ունի, կմոտենա կհայտարարեն նվագի ուղեկցությամբ է նվերը կհանձնեն, նվերը կհանձնեն։ Ավանդակնձևով նվերը կհանձնեն մեր սիրելի արտոպեսային կանոնանիքի, ինչպես որ ցանկացել է։ Հիմա չգիտեմ որտեղ սկսեք։ Զոնկաց խանում նվեր ունես հանձնելու պեսային, հաստի, խտրեն։ Պարո, գեղեցիկ հանձնի է։
հոգաներ հոգարի ընտանիքի կողմից ընտրեմ։ Չէ, կմարի կրինը հասանիքի շատ մասնակից
հավաքում իմ ու Սուրիկի, որտեղ Զարան ընկերուս աղջիկն է, Վահագը Սուրիկի ընկերոջ տղան է, երկուսն էլ մերն են, մենք շատ ուրախ ենք ձեզ համար, միշտ ապրեք սիրով ու երջանք, հաջողություններ։
Thank you.
կարարես արդեն մի ներտնո գեղուլ ունեն 7 այստեղից հասը հա մենք եկի շարունակում ենք իր ամբողջ էությամբ մի գեղեցիկ կարարողություն նորը որ պարտադիր է մեր համար արդեն մեր հարսանիքներում կորթի կարարողություն են կորթը բաժանելու կորթը կիսելու կարարողություն է խտրում եմ ուշադրություն են գեղեցիկ կարարողություն որպեսի գեղեցիկ կեպով կատարվի խտրեմ
եւս շնորհավորում եմ Վահագին եւ Զարային։ Ձեզ նորից բախտավորություն եմ ցանկանում։ Թող այսու հետ ձեր նամը, ընտանեկան նամը շատ հանգիստ կարողանա համընթաց կամ ու հետ ձեր ուսուցչությամբ շարժվի։ Նորից շնորհավոր, բախտավոր եմ, լավ եմ։ Եվ գիտեք ինչ, չգիտեմ, ես միկրոֆոնը վերցրել եմ խոսել, ճիշտ եմ խոսել, թե վար, լավ եմ ասել, թե վար, բոլորի տերևությունը ես հայցում եմ, գիտեմ, որ այնքան էլ երևի սխալ չեմ ասել, եւ այնքան էլ երևի թե բաց թողումներ չունեմ, նորից ու նորից, այն ամենը ինչ որ պիտի ասեի, չեմ ասել, տերևությունը խնդրում հաշվեք, թե ասել եմ, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ ինչ որ չափով ինձ լսել եք, եւ խնդրում եմ սրանից հետո կարող են շարունակել, որ շարունակություն կատեր, մենք սալյուտ պետք է արձակենք, հրավառություն պետք է լինի, ամեն ինչ կանեմ ու ներեցուցի ես վերջացրի իմ խոսքը, շնորհակալություն եմ հայտնում եւ բոլորին առողջություն, հաջողություն եմ բախում, շնորհակալություն։